Քննարկում ենք հարց համար 5-ը ազգային ժողովի պատգամավոր Արթուր Դավթյանի ներկայացրած քաղաքացիական դատավարության օրենսգրքում եւ կից ներկայացված օրենքներում փոփոխությունների վերաբերյալ նախագծերի փաթեթի վերաբերյալ կառավարության առաջարկության մասին հարցը զեկուցող արտադատության նախարար Արտակ Զեյնալյան, խնդրեմ պարոն Զեյնալյան։ Մեծագով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, ազգային ժողովի պատգամավոր Արթուր Դավթյանի կողմից ներկայացվել է նախագծեր, ըստ որի առաջարկում է փոփոխություններ կատարել քաղաքացիական, քրեական եւ վարչական դատավարության օրենսգրքերում, որոնցով առաջարկում է բացառել դատական տուգանքի կիրառումը գործի քննությանը մասնակցող դատախազի եւ փաստաբանի նկատմամբ, հաշվի առնելով փաստաբանների իրենց մասնագիտական գործնության չափանիշներին համապատասխան դատարանում անկախ եւ անկաշկանդ գործելու իր աշխարհորման անհրաժեշտությամբ։ Պատգամավորների կողմից ներկայացված առաջարկն ընդունելի է, հաշվի առնելով ներկայումս այդպիսի խիստ սանկցիայի ամրագրման անհրաժեշտության բացակայությունը եւ նաեւ արդար դատաքննության իրավունքի ապահովումը, որը հիմնավորվում է նաեւ պրակտիկայում դեռևս փաստաբան եւ դատախազի նկատմամբ նման տուգանքի չկիրառման փաստով։ Այնուհանդերձ, դատական տուգանքը որպես դատախազի եւ փաստաբանի նկատմամբ կիրառվող սանկցիա վերացնելու պարագայում այդպիսի սանկցիան առաջ է փոխարինել այլ սանկցիայով, եւ մեր նախաձեռնությամբ ներկայացվել է նախագիծ, ըստ որի ալտերնատիվ նախագիծ, ըստ որի դատավորը կարող է դիմել փաստաբանների պալատին եւ գլխավոր դատախազին, որպիսի կարգապահական վարույթ հարուցվի այդ սուբյեկտների նկատմամբ, եւ նախատեսել ենք, որ այսպիսի դիմում ներկայացնելը պարտադիր պայման է վարույթ հարուցելու համար։ Այսքանը առաջարկում ենք դրական եզրակացություն տալ նախագծին։ Շատ լավ, հարցեր չկան, ելույթներ չկան, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։